Այն բոլոր դեպքերում, երբ այդ անձին անկախ ընկերության կամ բիզնես գործունեության չափերից հայտ են ներկայացնում քաղաքականությամբ զբաղվել, բոլոր նման դեպքերի համար Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը նախատեսում է կարգավորման եղանակներ, այն է, ոչ թե արգելում է այդ մարդկանց զբաղվել քաղաքականությամբ, այլ արգելում է դրանց համատեղումը. Եվ եթե ի վերջո կլինի այնպիսի իրավիճակ, որ այդ համատեղման արգելքի սկզբունքը կխախտվի, ապա ոչ միայն ազգային ժողովի էթիկայի հանձնաժողով գոյություն ունի նման դեպքերի համար, այլև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը հենց այդ կառույցը ինքը կձեռնարկի անհրաժեշտ գործողությունները ընդհուպ մինչև մանդատի զրկելու գործընթաց սկսելու համար։ Այսինքն խոշոր սեփականատեր խոստացել է, որ գործարարից դառնալու է խոշոր սեփականատեր, պարզապես տալու է կառավարման իր բիզնեսները։ Ինչ խոսակցություն եք ունեցել, հա՞։ Ես նշեցի օրենսդրությամբ կարգավորվող եղանակները, որոնք նախատեսված են անխտիր բոլոր անձանց համար։ Մնացյալը ես կարծում արդեն իմ դաշտում չէ։ Այդ հիմնավորումը, որը որ դուք ներկայացրեցիք, տարիներ շարունակ ներկայացնում էին նաև այն քաղաքական ուժերը, որոնց թիմում խորհրդարանում կային գործարարներ, որոնք եւս պնդում էին, որ իրենց բիզնեսները տված է հավատարմագրային կառավարման եւ իրենք ստացյան չեն համատեղում։ Այսինքն այս նույն հիմնավորումներ, բայց իշխանությունը այն ժամանակվա անդիմությունը քննադատում էր այդ անձանց նույն այն ամեն ինչի համար, ինչ հիմա կարծես թե մենք տեսնում ենք։ Տարբեր արատավոր երևույթներ եղել են Հայաստանի Հանրապետությունում, պայմանավորված շատ տարբեր հանգամանքներով, որոնց մասին թե ես գիտեմ, թե դուք գիտեք, եւ եղել են նաեւ նման իրավիճակներ, այդ թվում քաղաքական կամքի բացակայության պատճառով կամ ինչ-ինչ այլ կոռուպցիոն նպատակներով, գուցե սա չեմ ուզում ամեղության կամ խավարկածը որևէ մեկի խախտեմ։ Եթե որևէ բան արգելված չէ, օրենքով նախատեսում է նաև կարգավորման եղանակները ինչպես պետք է արվի եւ խստորեն բոլորը միևն հավասար են այդ առումով, ես որևէ կերպ այսպես օրենքից դուրս խոսել այս պահին չեմ կարող։ Ինչ էին այն ժամանակ քննադատում այդ անձը։ Արդեն նշեցի, երբ օրենքը չի գործում, կարող է տեղ գտնել ցանկացած արատավոր երևույթ։ Մենք էստեղ խոսում ենք, որ օրենքի տառին բոլորս պետք է հետևենք։ Այսինքն հիմա տարբերությունն այն է, որ հիմա տարբերությունն այն է, որ քաղաքական իշխանությունները հետևողական կլինեն, որ իրենց թիմում ընդգրկված գործարարները նախկինների նման չարաշահումներ թույլ չտան, այդ երաշխավորությամբ եք դուք նրանց ընդգրկում ձեր ցուցակներ տիկին մակոնց։ Այդ երաշխավորությունը սահմանում է Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը, որը արգելում է համատեղել այդ գործունեությունները։ Կա նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, որը անկախ մարմին է եւ ցանկացած նման խախտման պարագայում անկախ որ քաղաքական թիմը կներկայացնի այդ անձը, որովհետեւ գիտեք, ես վստահ եմ, որ շատ տարբեր ցուցակներում նաև տարբեր ծավալի գործունեություն ծավալով գործարարներ կլինեն, որոնց նույնպես դա վերաբերում է ոչ միայն խոշոր գործարարներին։ Գիտեք, տիկին մակոնց, բայց տարբեր ցուցակներում ընդգրկված գործարարների այդ քաղաքական թիմերը հեղափոխություն չեն արել եւ հեղափոխական խոստումներ չեն տվել, որ բիզնեսը պետք է քաղաքականությունից տարանջատված լինի։ Նիկոլ Փաշինյանը կներեք 2018-ին ասում էր, այլևս գործարարներն ազգային ժողովում անելիք չունեն, իրենք թող գնան եւ հանգիստ իրենց բիզնեսով զբաղվեն։ Այն որ բիզնեսը պետք է քաղաքականությունից տարանջատված լինի, ոչ միայն քաղաքական խոսք է, այլ Հայաստանի Հանրապետության օրենքներով սահմանված սկզբունք։ Եվ այդտեղ որևէ հակասություն չկա, ընդհակառակը, այո, մենք նույնպես պնդում ենք, որ այն անձին, ովքեր հայտ են ներկայացնում քաղաքականության, չեն կարող դրանք համատեղել։ Հնարավոր համարում եք, որ ընտրությունները չեղարկվեն, հետաձգվեն, եթե սահմանային այս իրավիճակը շարունակվի եւ եթե մենք չկարողանանք թշնամուն, այսպես, դուրս շպրտել մեր սահմաններից, իրենց ելման դիրքեր։ Ես կարծում եմ, որ բոլորս այս պահին պետք է անկախ իհարկե գործունեության տեսակից յուրաքանչյուրս մեր լիազորությունների եւ ազդեցության գոտում պետք է հնարավորինս կայուն պահենք իրավիճակը, այս պահի դրությամբ որևէ քննարկում չկա։ Նկատի ունեի սահմանային վիճակը եւ
որպեսզի նրանց խնդիրներից զերծ պահենք Հայաստանի Հանրապետությունը։ Ինչ վերաբերում է ընտրություններին, ապա այս պահին որևէ քննարկում չկա ռազմական դրություն հայտարարելու եւ չեղարկելու ընտրությունները։ Հուսանք նման առիթ չի լինի եւ պատկան գերատեսչությունները իրենց ջանքերի առավելագույն են գործադրում, որպեսզի նման իրավիճակ չլինի եւ ընտրությունները տեղի ունենան։ Նիկոլայ Բաղդասարյանը եւ Արտակ Մանուկյանը արդեն հայտարարեցին, որ ցուցակներում չեն լինելու, չեն ներառվել, թե իրենք են հրաժարվել եւ հաջորդ հարցը ցուցակում համենայն դեպս այդ ոչ պաշտոնական ցուցակը, որը մենք տեսել ենք, չկա փոխվարչապետ Տիգրան Ավինյանի անունը։ Սա ինչով է պայմանավորված, այդ դա արդյոք ենթադրում է, որ իրենք ոչ գործադիրում, ոչ օրենսդիրում չեն լինելու, թե ինչպես կբացի։ Եվ ավելացնեմ Շուղիկի հարցին, եւ Արտակ Մանուկյանի եւ Նիկոլայ Բաղդասարյանի տեքստերը ճիշտ նույն տեքստերն են, արդյոք դա ինչ որ կենտրոնից ուղղվող տեքստեր են։ Շնորհակալություն հարցերի համար։ Գուցե իրենք իրար հետ խորհրդակցել են, ամենայն դեպս ես չեմ կարող տեքստերի բովանդակության կապված բան ասել։ Նիկոլայ Բաղդասարյանը եւ Արտակ Մանուկյանը իրենց որոշմամբ որոշել են չընդգրկվել ցուցակում։ Հարգում եմ իրենց որոշումը, իրենք մեր շատ արժեքավոր լավ գործընկերներն են եւ չգիտեմ հետագայում ինչպես կլինի, համենայն դեպս նրանք թիմի անդամ են եւ հարգում եմ նրանց որոշումը, որ չեն ցանկանում մասնակցել։ Ձեր լուրերը ճիշտ են, այո, պարոն Ավինյանը չի լինելու նախընտրական ցուցակում, դա նույնպես իր անձնական որոշումն է, իսկ հավելյալ մեկնաբանությունների համար արդեն կխնդրեմ, որ պարոն Ավինյանին դիմեք։ Նախընտրական շտաբը ղեկավարը այո, արդեն դրա մասին հայտարարել են։ Իսկ կան պատգամավորներ, որոնք չեն ընդգրկվի բացի արդեն այս երկուսից, բա այո, կան պատգամավորներ, ովքեր ցուցակը կհրապարակվի, այդպես ասեմ, բայց այո, հաստատում եմ, որ կան պատգամավորներ, որ էլի չեն լինելու ցուցակում նախընտրական։ Ըստ համաձայն շրջանառվող լուրերի, Տիգրան Ավինյանը պետք է դեսպան դառնա, դուք եւս ԱՄՆ Միացյալ Նահանգներում դեսպան պետք է նշանակվի, որքանով են հավաստի այս լուրերը։ Պարոն Ավինյանի դեսպան նշանակվելու հետ կապված որևէ լուր չունեմ ես անձամբ, չեմ տիրապետում նման տեղեկության։ Իմ հետ կապված ես նշել եմ արդեն, որ հաստատումը կա, բայց որոշում կկայացվի միայն ընտրություններից հետո։ Տիկին Մակունց ճիշտ հասկացաք, Ավինյանն էլ իր որոշմամբ չի չկա ցուցակում եւ Հայկ Մարությանն էլ Հայկ Մարությանի մասով ես գիտեմ, որ Հայկ Մարությանը չկա նախընտրական ցուցակում, բայց միայն պարոն Ավինյանի մասով կասեմ, որ պարոն Ավինյանի անձնական որոշմամբ ինքը չի ընդգրկվել ցուցակում, կարծում եմ նույնը պարոն Մարությանի կարծում եմ նույնը պարոն Մարությանի պարագայում, ինչպես նշեցեք, Փաշինյանի հետ ունեցած տարաձայնությունների պատճառով Մարությանը չկա ցուցակում։ Ես այդպեսի տեղեկություն չունեմ։ Տիկին Մակունց, գներեք, դեսպանի հետ կապված ճիշտ հասկացա, ամերիկյան կողմից արդեն հաստատումը կա, մնում է որ դուք որոշեք գնում եք, թե չէ։ Այո։ Իսկ դուք ինչ եք որոշում։ Այդ հարցին կանդրադառնանք ընտրություններից հետո։ Կանանց միջև թեժ պայքար է, ցուցակերտը ստեղեկություններ կային։ Ես կարծում եմ, Դավոյանը ձեզ է դեր մրցակցում, է դեր մրցակցում։ Գիտեք, ես կարծում եմ, որ կանայք շատ ավելի սոլիդար են միմյանց նկատմամբ եւ այդպեսի ձեր նկարագրած թեժ պայքարներ չկան։ Շնորհակալ եմ շատ։